Ամուր ընտանիքի հիմքում սերն ու համերաշխությունն են։ Բռնությունը քայքայում է ընտանիքը եւ բացաբար է ազդում ոչ միայն բռնության ենթարկվողի, այլեւ այդպիսի մտնոլորտում ապրող երեխաների եւ ընտանիքի մյուս անդամների վրա։ Կանայք ավելի հաճախ են ենթարկվում ընտանեկան բռնության, ինչի հետևանքով խախտվում են նրանց միշարք իրավունքները, ինչպես նաեւ զրկվում են հասարակական կյանքին լիարժեք մասնակցության հնարավորությունից։ Կանանց նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարով մենք ստեղծում ենք ամուր ընտանիք, ապահով միջավայր եւ առողջ հասարակություն։